Համաձայն։ Հարգելի հայրենակիցներ, արդեն 6 ամիս է Արցախը դժնամու շրջափակման մեջ է։ Հայաստանյան իշխանությունը սկզբում փորձում էր հասարակությանը արցախցիներին համոզել, որ ջանքեր է գործադրում Արցախի ապաշրջափակման ուղղությամբ։ Տարբեր միջազգային ակցիաներ դիմում, սակայն իշխանության հայտարարությունն Արցախի հանձնման մտադրության վերաբերյալ փորձ էր Հայաստանի ու Արցախի պայքարը թաղելու, արցախցիների ճակատագրին նկատմամբ խաչ քաշելու և առհասարակ Արցախի վրա քար նետելու համար։ Իշխանության ինքնախոստովանական ցուցմունքը վերջնականապես պատրեց այս իշխանության իրական դեմքը։ Մյուս կողմից դա իշխանությունների մեծ նվերն էր ադրբեջանցիների լեգիտիմացնելու միջև այս պահը Հայաստանի ու Արցախի նկատմամբ իրականացած ագրեսիան, ինչպես նաև Հայաստանն Արցախին կապող միջանցքում ադրբեջանական անցակետ տեղակայելու հարցում։ Բարդ է դիպուկ ճշգրիտ բարերով բնութագրել այն անձանց հոգեվիճակը, պավազքն ու որոշումները, ովքեր հանգիստ տոնով առանց ամոթի զգացումի խոսում են մեր հայրենիքի տարբեր հատվածների հանձնման ու դրա անհրաժեշտության մասին։ Ոչ պակաս գարշելու ստորակարշը նրանք, ովքեր իրարհարելով իրանց նետում են այդ դիրքորոշումը պաշտպանելու համար։ Արցախի հարցով վերջին կուլիսային որոշումը, որը հետևանք էր Հայաստանի իշխանությունների Արցախի հարցով ընչեցրած դիրքորոշմամբ ու Արցախի և Հայաստանի իշխանությունների պայմանավորությամբ, Հայաստանից Արցախ ու հակառակ ուղղություններով շարժերն են, որոնք իրականացվում են ադրբեջանական անցագրային ռեժիմով։ Այսօր հայ մարդուն Արցախից Հայաստան ու հակառակ ուղղությամբ ստիպում են շարժվել ադրբեջանական խաղի կանոններով, որտեղ նրանց ստուգում է ադրբեջանցի սահմանապահը և թույլատրում կամ չթույլատրում իր ճանապարհը շարունակել։ Ոչ պակաս անընդունելի է, երբ հային ստիպում են չակերտավոր հայերը, հակահայերը, ովքեր կուլ գնալով ադրբեջանական շանտաժին և երկիրը պարտության հասնելով փորձում են ջարդել պայքարի վերջնական շրանքները։ ՀԿ-ի այս տեսակի նպատակը ոչ թե թշնամիների դեմ դիմակայության օջախ ձևավորելն է, պայքարելը, հայի գոյությունը պաշտպանելը, այլ նույն հային համոզելը, որ ճիշտը հանձնվելն է, կոտրվելն է, փախչելն է, արտագաղթելն է կամ հանուն ոչինչի պարզապես մեռնելը։ Ի հեճուկս հայաստանյան իշխանության և նրանց արբանյակ խմբակների Արցախում ծանր իրավիճակում հայտնված մարդիկ նույնիսկ անհուսալի թվացող իրավիճակներում էլ փորձում են օգտագործել դիմադրության հնարավոր միջոցները, սահմանափակ ռեսուրսների պայմաններում պատրաստվել ադրբեջանի առաջադրած նորանոր փորձություններին և ագրեսիային։ Արցախցին չի պարտվելու, չի պարտվելու, սրանք միայն ժամանակավոր դժվարություններ են, որոնք հաղթահարելու հնարավորություն դեռևս ունենք։